Բարի օր, բարի գալուստներ Հայաստան հեռուստաընկերություն, դուք դիտում եք իրական լուրերի թողարկումը ուղիղ եթերում, տաղավարում կաշխատի Սիրակ Կոհանյանը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր այցելել արտաքին գործերի նախարարություն և արտաքին գործերի նախարարության աշխատակազմին ներկայացրել նորանշանակ նախարար Արարատ Միրզոյանին։ Վարչապետ արդյունավետ աշխատանք է մաղթել արտաքին գործերի նորանշանակ նախարարին և արտաքին գործերի նախարարության աշխատակազմին ԻՇ Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի։ Ես նախ ուզում եմ Արմեն Գրիգորյանին շնորհակալություն հայտնել արտաքին գործերի նախարարի պաշտոնակատարի կարգավիճակում իր կատարած աշխատանքի համար։ Դա կարճ, բայց կարևոր մի շրջան էր, որտեղ կարծում եմ կարևոր որոշումներ կայացվեցին և կարևոր ուղենիշներ դրվեցին, և ուզում եմ Արարատ Միրզոյանին շնորհավորել և հաջողություն մաղթել արտաքին գործերի նախարարի կարգավիճակում։ Մեր երկիրը կանգնած է չափազանց լուրջ մարտահրավերների առաջ։ Այդ մարտահրավերները առաջին հերթին անվտանգային են, և այդ մարտահրավերները կառավարելու մեր երկրի համար նպաստավոր արտաքին միջավայր ձևավորելու համար մեզ անհրաժեշտ է արտաքին գործերի նախարարություն և դիվանագիտական ծառայություն, որը կկարողանա վերցնել իր վրա և կիսել քաղաքական պատասխանատվությունը երկրի ապագայի և այսօրվա համար։ Արարատ Միրզոյանը և Արմեն Գրիգորյանն էլ մեր քաղաքական թիմի ներկայացուցիչներ են, և իմ տրամաբանությունն այն է, որ այս ժամանակաշրջանում հատկապես պետական կառավարման համակարգը պետք է աշխատի որպես մեկ ամբողջություն, մեկ օրգանիզմ, և ես համոզված եմ, որ մենք այդպես էլ կվարվենք։ Մենք ընդհանրապես պետական կառավարման համակարգում շատ լուրջ բարեփոխումների օրակարգի առաջ ենք կանգնած, և այդ օրակարգի կարևորագույն նպատակը պետական կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրացնելն է, կոնկրետ արդյունքներ և կոնկրետ նպատակներ ձևակերպելու և դրանց հասնելու ընդունակ համակարգ ձևավորելը։ Եվ կարծում եմ, ինչպես պետական կառավարման մյուս համակարգերում, արտաքին գործերի նախարարությունում և դիվանագիտական ծառայության ոլորտում նույնպես մենք պետք է աշխատանքի գնահատման կոնկրետ չափորոշիչներ մշակենք և սահմանենք, և աշխատանքը գնահատենք ըստ այդը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն օգոստոսի 20-ին ընդունել է Հայաստանում Չինաստանի ժողովրդական հանրապետության արտաք կարգի և լիազոր դեսպան Ֆան Յոնգին։ Ազգային ժողովի նախագահը կարևորել է Չինաստանի հետ մեր երկրի արդյունավետ փոխգործակցությունը, ընդգծելով մի շարք ոլորտներում գրանցած շոշափելի արդյունքները։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ընդունեց Հայաստանում Չինաստանի ժողովրդական հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Ֆան Յոնգին։ Ազգային ժողովի նախագահը կարևորեց Չինաստանի հետ մեր երկրի արդյունավետ փոխգործակցությունը, ընդգծելով մի շարք ոլորտներում գրանցած շոշափելի արդյունքները։ Անդրադառնալով երկու երկրների խորհրդարանների միջև ձևավորված գործընկերային հարաբերություններին, Ալեն Սիմոնյանը վստահեցրեց, որ շնորհիվ քաղաքական երկխոսության բարձր մակարդակի բոլոր ջանքերն ուղղվելու են ձևավորված համագործակցության ամրապնդմանը և զարգացմանը։ Նա կարևորեց Չինաստանի հետ պարլամենտական բարեկամական խմբերի գործունեության վերահսկման անհրաժեշտությունը, որի ուղղությամբ աշխատանքներ են տարվում։ Ազգային ժողովի նախագահ ընդգծեց համավարակի պայմաններում ճիշտ ժամանակին Չինաստանից ստացած անհրաժեշտ օգնության փաստը, շնորհակալություն հայտնելով դեսպանին։ Դեսպանը շնորհակալություն հայտնելով ընդունելության համար շնորհավորեց Ալեն Սիմոնյանին ազգային ժողովի նախագահ ընտրվելու կապակցությամբ։ Հավաստելով Չինաստանի պատրաստակամությունը բազմոլորտ փոխգործակցության հարցում, դեսպանը կարևորեց բարեկամական խմբերի փոխայցելությունների անհրաժեշտությունը։ Նրա խոսքով նման այցելություններն առավել առարկայական են դարձնում ամուր հիմքերի վրա դրված Հայաստան-Չինաստան հարաբերությունները։ Հանդիպման ավարտին մտքեր փոխանակվեցին հետագա համագործակցության օրակարգեր մշակելու շուրջ։
Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը հանդիպել է պաշտպանական գերատեսչության պատվերով սննդի պատրաստման և պահպանման ծառայություններ մատուցող կազմակերպությունների ներկայացուցիչների հետ։ Հանդիպման ընթացքում զինված ուժերի թիկունքի վարչության և պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության պատասխանատուները ներկայացրել են իրականացված ստուգումների արդյունքում արձանագրված խախտումները, նշել, որ զորամասերում սննդի որակն ու մատուցող ծառայությունները առանձին դեպքերում չեն համապատասխանում կազմակերպությունների հետ կնքված պայմանագրի հանջների։ Ես ուղղակի քանչել եմ, ես հրավիրել եմ այստեղ, միայն ու միայն նրա համար, որ կարևոր եմ և ձեզ հասցնեմ ձեր մատուցած ծառայությունների կարևորության աստիճան։ Մենք զինվոր ենք պահում, որին ասում ենք զենքը վեկար գնա հող պաշտպանի։ Ես ինչա էլի։ Ու մենք ձեզ հարց պետք է տանք, ես ինչ անում ձեր պայուսն, ոչ թե դուք ասեք, ես տեղյակ չեմ, լավ չէ, որ տեղյակ չեք, ուրեմն դուք ձեր տեղում չեք։ Բոլորին ստեր նստածներին վերաբերվում եմ, եթե անորակ ինչ-որ սենց սնունդ եղավ, ես գտնում եմ, որ սա երևի թե կարել է համարել դավաճանության հոտվածներից մեկը, որտեղ որակով չսնվող ձիորը չի կարա լինի մարտունակ, որտեղ մարտունակությունը պահանջում է լավ ֆիզիկական պատրաստություն։ Չի կարող լինի զինվորը ֆիզիկապես պատրաստ, եթե այսա դնեք իր դեմը։ Դուք ուղղակիորեն ազդում եք զորքի մարտունակության վրա։ Ուղղակիորեն։ Ու ես պահանջում եմ սնունդը լինի որակով և այն ճաշարները, որոնք դուք դա մատակարարում եք, անպայման լինի բարվոք վիճակ։ Պետ Եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանի նախագահությամբ տեղի է ունեցել Եկամուտների վարչարարության բարեփոխումների հասարակական խորհրդի նիստը, որի առանցքում պետություն քաղաքացիական հասարակություն արդյունավետ երկխոսության ապահովումն է։ Պետնախագահ Ռուստամ Բադասյանի նախագահությամբ տեղի ունեցել Եկամուտների վարչարարության բարեփոխումների հասարակական խորհրդի նիստը, առանցքում պետություն քաղաքացիական հասարակություն արդյունավետ երկխոսության ապահովումն է։ Կոմիտեի ղեկավարը բարեփոխումների գործընթացում կարևորել է խորհրդի անդամների ակտիվ մասնակցությունը։ Պետական Ենկամուտների կոմիտեի հիմնական առաքելությունը որակյալ ծառայությունների մատուցումն է առաջին հերթին տնտեսվարողներին, և այս առումով մենք տրամադրված ենք իրոք համակարգային բարեփոխումներ իրականացնել։ Համակարգային փոփոխությունների անհրաժեշտությունը ՊԵԿ նախագահան առաջին հերթին տեսնում է մաքսային համակարգում, նկատելով, որ այն պետք է հիմնովին փոխվի, իսկ զարգացման ռազմավարությամբ նախանշված ուղղություններն ու մոտեցումները արդիականացվեն, որպիսի քաղաքացիները ստանան 21-րդ դարին հարիչ մաքսային ծառայություն։ Ռազմավարության մի շարք նախանշված ուղղություններ կան, որոնք անպայման պետք է շարունակեն իրականացնել, բայց ընդհանրապես հնարավորական այն է, որ մաքսային համակարգը հարիչ չէ 21-րդ դարի մաքսային ծառայությանը մեջօրինակելու մաքսային ծառայությանը։ Հասարակական խորհրդի անդամներին է ներկայացվել մաքսային բարեփոխումների տեսլականը, 1 պատուհան համակարգի ներդրման ընթացքը և վերջերս գործարկված պետական վճարումների էլեկտրոնային համակարգում e-payments-ում մաքսային պարտավորություններն առցանց մարելու հնարավորությունը։ Խորհրդի նիստում քննարկվել է նաև ՊԵԿ ցանցային և սերվերային սարքավորումների արդիականացման հարցը։ ՊԵԿ նախագահը մեկ անգամ ևս անդրադարձել է վերջին շրջանում էլեկտրոնային ծառայությունների խափանումների պատճառներին, նշելով, որ սերվերային համակարգի գնման գործընթացն իրավական որոշակի խնդիրներով հանդերձ մեկնարկել է։ Վստահեցնում եմ, որ մեր ուշադրության կենտրոնում է, որպեսզի ձեր դժվարությունները, որ ունեք էլեկտրոնային ծրագրերից օգտվելու տեսանկյունից, հնարավորինս արագ հնարավոր լինի կարգավորել ամենօրյա ռեժիմով այդ ուղղությամբ աշխատում ենք, հուսով ենք, որ շատ արագ ժամկետում հնարավոր կլինի լուծել այդ խնդիրը։ Խորհուրդը կարևորել է նաև հիպոթեկային վարկի սպասարկման ԵԿՄ-տային հարկի վերադարձման գործընթացի ավտոմատացված համակարգի ներդրումը, որպիսի գործընթացը արագանա և զրոյացնի ուշացումների հետ կապված քաղաքացիների դժգոհությունները։ Ծրագրի պիլոտային մասը նախատեսվում է իրականացնել նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, իսկ 2022 թվականի հունվարի 1-ից ամբողջապես անցում կկատարվի ավտոմատացված համակարգին։ Մենք մի անգամ վերցնենք այդ փաստաթղթերի փաթեթը և ամբողջ այդ 15-20 տարվա ընթացքում, երբ որ հիպոթեկային պայմանագիրը իր աշխատելու է, մենք այլևս իրենց չենք ակնկալելու, որ ինքը գա հարկային մարմին, բացառիկ դեպքեր են լինելու, երբ որ համավարտարու կավելանա համասեփականատերեր այդ փոփոխության փաստաթղթերը ևս ներկայացնելու համար։ Մոտ 2 ժամ տևած ակտիվ քննարկումները փաստում են, խորհուրդն ունի անելիք, իսկ կարծիքների բազմազանությունը միայն օգտակար է բարեփոխումների գործին։ Ես կարծում եմ ամեն դեպքում շատ օգտակար է խորհրդի նիստերը, արծացում են հարցեր, որ հենց ուղղակի օրեն մաքսային և հարկային ղեկավարությունը լուսում է գործարարներին, և կարծում եմ շատ ավելի ուղղակի կապ է ստեղծվում։ Այսօրվա նիստում շատ ակտուալ
հարց բարձրացվեց մաքսային բարեփոխումների հարցը, ընդհանուր համակարգային փոփոխություններ էր պահանջում, եւ իհարկե մեկ պատուհանի սկզբունքը շատ կհեշտացնի գործարարների աշխատանքները ներմուծում եւ արտահանում կատարելիս։ Խորհուրդը պարբերաբար կգումարի նիստեր, իսկ հրատապ խնդիրներին կտրվեն օպերատիվ լուծումներ, պետնախագահի հանձնարարականն է, պետական եկամտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Պատերազմում զոհված հաշմանդամություն ստացած զինծառայողների և աշխարհազորայինների ծնողազուրկ և սակավ ապահովված բազմազավակ ընտանիքների երեխաներն այս օրերին մանկական առողջարանական ճամբարներում են։ Կառավարությունը ավելի քան 335 միլիոն դրամ է տրամադրել կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությանը։ Խոսքը մոտ 7-ից 13 տարեկան մոտ 3200 երեխայի մասին է։ Նրանք իրենց հանգիստ անցկացնում են 20 օր 2 հերթափոխով։ Պարտիան ընդհատում են ժամանակավոր ճամբարականների այսօրվա հերթապահ եռյակն էլ կարևոր առաքելություն ունի։ Հսկում են ելու մուտը տարածքով հազվադեպ անցնողներին հիշեցնում, հակահամաճարակային կանոնները պահպանելը պաշտադիր է։ Որ վիրուսը ստեղծեն ճամբար, որ էլի չփակվի, մենք էլ այդ տուն չենք, որտեղ ծեր համ շատ հավես է ասում։ Կովիդի պատճառով ճամբարային հավաքներն անցած տարի չեղարկվեցին, թեև համավարակը դեռ կա, այնուամենայնիվ գործադիրում քննարկումներից հետո որոշեցին ավելի քան 335 միլիոն դրամը հատկացնել, ավանդույթը վերականգնել ու պատանիներին 20 օրով նորից հանքավան ուղարկել։ Հաշվի առնելով թե պատերազմի, թե համավարակի բացասական ազդեցությունը և այն կարևորությունը, որ այս տարի հավելյալն է և ձեռք են բերում ամառային հանգստի կազմակերպման աշխատանքները, կառավարությունը որոշում կայացրեց չնայած սեղմ ժամկետներին կազմակերպել ճամբարը և մենք կարողացանք ապահովել 3200 երեխաների հանգիստը 2 հերթափոխով։ Երևանի ու մարզերի ճամբար գնալու ցանկություն ունեցողների ցուցակները թիմերից են ստացել։ Այս տարի առաջնահերթություն ընտրել պատերազմից առավել տուժած, հարազատ կորցրած, նաև բազմազավակ ու սոցիալապես խոցերի խմբերի ընտանիքների երեխաներին։ Մեր բժշկուհիները ամեն օր ջերմաչափումն են անցկացնում աշխատողների մեծ մասը պատվաստված են, մնացած բոլորը թեստավորված են, երեխաները, աշխատողները բոլորը թեստավորված են, բացասական թեստով մտել ենք ձորը ու ձորից դուրս չեն գալիս, ինչեւ մեր այս ամառային հանգիստ անցկացնենք երեխաների։ Վերկաց, մարմնամարզություն, սնվելու ու հանգստի ժամեր, ճամբարում ամեն ինչ սահմանված օրակարգով է։ Կազմակերպում են մարզամշակութային միջոցառումներ, ճանաչողական այցեր, մրցույթներ, երեխաների մոտ զարգացնում են խմբային մտածողությունն ու պատասխանատվության զգացումը։ Ճամբարները շատ կարևոր մի օղակ են, որով երբ որ երեխան անցնում է, միանգամից մի քանի խնդիր է լուծվում, թե երեխայի սոցիալականացման, նրա հաղորդակցման հմտությունների զարգացման, տարբեր երեխաների տարբեր անձանց հետ շփումներում իր կարողությունները զարգացնելու, միջանձնային հարաբերություններում իրեն դրսևորելու, նաև սա վերականգնվելու և ամառային հանգստի միջոցով նաև նոր ուսումնական տարվան պատրաստվելու համար է շատ կարևոր։ Կրթական նոր չափորոշիչներով առաջնային պլան են եկել թեմատիկ ճամբարները։ Նախատեսվում է կազմակերպել նախնական զինվորական պատրաստվածություն առարկայից մինչև 12 օրտեբողությամբ հավաքներ։ Մասնակցությունը կլինի պարտադիր 11-րդ դասարանցիների համար։ Ռազմագիտության տեսական գիտելիքները աշակերտները կամրապնդեն գործնականով ճամբարային ձևաչափով։ Զրոյից բիզնես սկսելու հնարավորություն պետության աջակցությամբ կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 19-րդ միջոցառումը շարունակվում է։ Գյումրեցիներին ծանոթ բժշկական հին հասցեում շատ շուտով նոր վիրաբուժական կլինիկա կգործի։ Մեկ տարից ավելի պատմություն ունեցող շենքի ներքին հարդարման աշխատանքներն արդեն ավարտական փուլում են։ Բժիշկ Կուրղինյանը որոշել է վերադառնալ հայրենի քաղաք ու մասնագիտական գիտելիքներով շատ ավելի մոտ լինել շիրակցիներին։ Ես մենակ էի և չունեի ոչ մի գործընկեր, որոնք պատրաստ են մեզ փողերներ դնել և այլն։ Չէ, ես իմ հավականին, կարելի ասել, սկզբնական շրջանում համեստ միջոցներով որոշեցի անել, բայց ընթացքում ես զգում էի, որ ես անպայման միտեղ կանգնելու եմ, բայց դա արդեն այն
պահն էր, որ հետ ընդած ճանապար չկար։ Հետ քայլ չանելու գործը գլուխ բերելու համար դիմեց կառավարության առաջարկած կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացման 19-րդ ծրագրին։ Մասնակցեց դասընթացների, վերջում էլ ստացավ 10 միլիոն դրամ վարկ արտոնյալ պայմաններով։ Փողով մարեցին արարության ընթացքում կուտակած պարտքերը, գնեց անհրաժեշտ սարքավորումներ պացիենտներին սեպտեմբերից ընդունելու համար։ Տոգոս ես տալիս մարդու մարից մարում չունես, դայնպես քես հələ որ առաջի 6 ամիս երբ գործունեությունը սկսում է շնչելու հնարավորություն է տալիս, հետո տոգոսն էլ մեր այսօրվա պայմաններում դրամով եւ 9% շատ լավ է։ Կանաս տվեցին 7%։ Ծրագրով վարկն առանց գրավի է փոքրում իջին ձեռնարկա տիրոջ հետ ռիսկը կառավարությունն է կիսում։ Տիրախում այն տնտեսվարողներն են կամ բիզնես ծավալելու ցանկություն ունեցող քաղաքացիները, ովքեր կներկայացնեն մրցունակ բիզնես գաղափարներ։ Հետևաբար դասընթացի շրջանակներում մենք հնարավորություն ենք տալիս բարբերաբար կատարելագործելու ձեռնարկատիրական գաղափարը եւ արդյունքում ներկայացնելու հղկված մանրակրկիտ կերպով մշակված բիզնես մոդել։ Դասընթացները հերավար են, դասընթացավարները ոլորտում առաջատար մասնագետներ։ Ծրագրի շահառուները սովորում են բիզնեսի գաղտնիքները, ձեռքբերում անհրաժեշտ հմտություններ, մանրամասն ծանոթանում են օրենսդրությանը։ Փոքրիկ հանձնարարություն են տալիս, որ դու քո ինչ որ պատրաստում ես ներգրավել, այդ օրինակով ինչ որ մի ավյուս ես լրացնում, ինչ որ մի թիվ ես ներգրավում, ինչ որ մի գաղափար ես ներգրավում։ Եվ ամենավերջում պարզվեց, որ այդ ամեն ինչը մենք իրար գումարեցինք, ստացանք մի հատ աշխատող, շատ ակտուալ բիզնես ծրագիր, որը եթե նույնիսկ 10-րդ ծրագրի շրջանակներում չունենար իր հաջողությունը, դու հանգիստ այդ կդավը, այսպես բիզնես կդավ, բիզնես մոդելի կդավ կարող էիր օգտագործել այլ դոնորային կազմակերպությունների մեջ տնելու։ 340 տնտեսվարող անցել է 0-ից բիզնես դասընթացը, 50-ից ավելին արդեն ստացել են արտոնյալ պայմաններով վարկ, նույնքան էլ շուտով կստանան։ Կառավարության այս ծրագիրը դեռ շարունակվում է։ Մասնակցության դիմումը պետք է ներածնել Էկոնոմիկայի նախարարության կայքում կամ զանգահարել 8105։ Այդինքն պետությունը փող է տալիս, ի վերջո գրագետ գործարար միջավայր ունենալու համար, ճիշտ եմ ասում, նաև եւ բացառապես խթանելու իսկապես զրոյից բիզնես ստեղծելու ձգտում ունեցող քաղաքացիներին, ովքեր ունեն գաղափար, սակայն չունեն միջոցներ եւ հնարավորություններ գաղափարը կյանքի կոչելու եւ դարձնելու այն մրցունակ բիզնես, որը շղթայական ռեակցիայով էական ազդեցություն կունենա տնտեսության ընդհանուր աճի վրա։ Ծրագրին կարող են դիմել բիզնես գաղափար ունեցող կամ արդեն փոքրու միջին բիզնեսով զբաղվողները։ Պարտադիր պայմաններ կան։ Նախորդ 1 տարում դիմողը պետք է բարվոք հարկային եւ վարկային պատմություն ունենա, բիզնեսը հիմնած լինի մարզերում, չլինի ներդրումների աջակցման կենտրոնի նախկին ՓՄԴ-ի շահառու, ոլորտն էլ չլինի ոչ մանրածախ, ոչ էլ մեծածախ առևտուրը։ Տեղի է ունեցել ոստիկանության զորքերի մարտական ծառայության հերթափոխը, սահմանապահ ոստիկանները մեկնեցին դիրքեր փոխարինելու գործընկերներին։ Օրերս տեղի ունեցավ ոստիկանության զորքերի մարտական ծառայության հերթափոխը։ Պարապանց մարտիկներին ողջույն։ Ողջույն, պարոն դիտակետ։ Ոստիկան սահմանապահներին դիրքեր ճանապարելու են եկել ոստիկանության պետի առաջին տեղակալ Արամ Հովանեսյանը, ոստիկանության պետի տեղակալ Կամո Ցուցուլյանը, քրեական ոստիկանության գլխավոր վարչության պետ Վարդան Վարդանյանը։ Ոստիկանության զորքերի հրամանատար Հայկ Բաբայանը իր ելույթում նշեց, որ իր եւ զորամասում գտնվող յուրաքանչյուրի համար մեծագույն պատիվ ու հպարտություն է հայրենիքի պաշտպանության կարևորագույն գործում ներդրում ունենալը։ Հայկ Բաբայանի ելույթին հաջորդեց օրհնության կարգն ու հրապարակային երդումը։ Այնուհետև սահմանապահ ոստիկանները քայլեր թարեցին ու մեկնեցին դիրքեր գործընկերներին փոխարինելու։ Միացյալ Նահանգները դատապարտում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջազգային սահմանին վերջին էսկալացիան։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը կողմերին կոչ է արել պահպանել հրադադարի իրենց հանձնարարությունները եւ անհապաղ քայլեր ձեռնարկել լարվածության թուլացման ուղղությամբ։ Շարունակվող լարվածությունը հայ-ադրբեջանական սահմանին ըստ Վաշինգտոնի ընդգծում է այն փաստը, որ միայն բոլորը չլուծված հարցերը կարգավորող համապարփակ կարգավորմամբ հնարավոր կլինի նորմալացնել հարաբերությունները երկու երկրների միջև եւ տարածաշրջանի մարդկանց հնարավորություն տալ միմյանց հետ խաղաղ ապրելու։
Իսկ այժմ համավարակի մասին 3 Հայաստանում կատարվել է 7629 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 507 նոր դեպք։ Ունենք 283 առողջացած, 5 մահվան դեպք։ Կորոնավիրուսային հիվանդության այս պահին փաստացի բուժում է ստանում 7350 պացիենտ։ Ընդհանուր առմամբ կատարվել է 1,476,957 թեստավորում։ Իսկ օգոստոսի 20-ին Արցախում կատարվել է 45 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 2 դեպք է գրանցվել։ Արցախում 2021 թվականի ընթացքում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 11,085 քաղաքացու հետազոտություն, որից 1017-ի մոտ արձանագրվել է թեստի դրական պատասխան։ Մենք վերադարձանք եւ շարունակում ենք թողարկումը, իսկ այժմ միջազգային անցուդարձից Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը Քաթարի Էմիր Թամիմ բեն Համադ Ալ-Թանիի հետ զրույցում մարդկանց տարհանումը Աղվանստանից անվանել է պատմության մեջ խոշորագույն ավիակամուրջը, որը կազմակերպել անհնար կլիներ առանց արաբական միապետության օգնության։ Այս մասին հայտնում են Սպիտակ տան մամուլի ծառայությունից։ Բայդենը նաեւ երախտագիտություն է հայտնել Էմիրին միջաղվանական բանակցությունների անցկացման նպատակով իր երկրի տարածքի տրամադրման համար։ Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելի հետ հանդիպման ժամանակ մեղադրել է Ուկրաինային նրանում, որ վերջինս իբրև թե ծրագրում է դուրս գալ Մինսկի գործընթացից։ Մասնավորապես Պուտինը խնդրել է Մերկելին ճնշում գործադրել պաշտոնական Կիևի վրա Դոնեցկի եւ Լուգանսկի մարզերում եւ Ղրիմում անցումային շրջանի մասին օրենքի պատճառով։ Նրա կարծիքով, եթե այդ օրենքը ընդունվի, դա կնշանակի Մինսկի գործընթացից Կիևի փաստացի միակողմանիորեն լքում։ Կանցլերը իր հերթին սոսանքի հայտնել, որ Դոնբասում մարտական գործողությունները շարունակվում են, խլելով կյանքեր եւ նշել նորմանդական ձևաչափի աշխատանքում լճացման մասին։ Ծայրահեղական Թալիբան շարժման ներկայացուցիչների կողմից օգոստոսի 15-ին Աղվանստանի մայրաքաղաք Քաբուլ մտնելուց ի վեր երկիրը լքել են շուրջ 12,000 օտարերկրացիներ եւ աղվանստանի քաղաքացիներ, ովքեր աշխատել են դեսպանատներում եւ մարդասիրական կազմակերպություններում։ Տարհանման գործընթացը դանդաղ է ընթանում, քանի որ դեռ ռիսկային է։ Մենք չենք ցանկանում օտանավակայանի սահմաններից դուրս որևէ բախում Թալիբանների կամ խաղաղ բնակչության հետ, ասել է ՆԱՏՕ-ի անանուն աղբյուրը։ Եվ վերադառնանք Հայաստան, ջերմաստիճանի բարձրացմամբ պայմանավորված Արարատում, Արմավիրում, Վայոց ձորում, Սյունիքում եւ Երևանում սպասվում է բարձր կարգի հրդեհավտանգ իրավիճակ։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը հորդորում է պահպանել հրդեհ անվտանգության կանոնները։ Իսկ հիդրոմետ ծառայությունից տեղեկացնում են, որ օգոստոսի 22-ից 25-ը հանրապետության որոշ շրջաններում կեսօրից հետո սպասվում են տեղումներ հանձրևի տեսքով։ Օդի ջերմաստիճանի էական փոփոխություն չի սպասվում։ Այս ժամի համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք գլխավոր թողարկմանը առայժմ։